ծնունդների խցանման կամ պայթերու հետևանքով։ Դաբերում է ուղեղի այդ հատվածի խցանմանը եւ կախված նրանից, թե ուղեղի տվյալ հատված ինչ գործունեություն է կառավարում, կարող են առաջանալ տարբեր խանգարումներ։ Օրինակ, կարող է խանգարվել վերջույթների, ձեռքի կամ ոտքի աշխատանք կամ խոսելու ժամանակ։ Խանգարումը կարող է ժամանակավոր կամ մշտական լինել։ Որոնք են կապված առաջացման պատճառները։ Արյան երկարատև բարձր ճնշումը, հիվանդանոցի վիճակները, ինչպիսիք են աթերոսկլերոզը, շաքարախտը, արյան մեջ խոլեստերինի բարձր պարունակությունը։ Արյան մակարդման խանգարումները, ծխելը եւ արկաոլի չարաշահումը, սրտի ռիթմի խանգարումները։ Սրտի հիվանդությունները, գլխի եւ պարունակի վնասվածքները, որոնք կարող են հանգեցնել արյան անոթների վնասվածքի, ցածր ֆիզիկական ակտիվությունը։ Որոնք են կատվածի ախտանշանները, հանկարծակի առաջացած թուլություն կամ թմրածություն մարմնի աջ կամ ձախ կեսում, տեսողության հանկարծակի վատացում կամ կորուստ, հատկապես մեկացում, խոսակցության վատացում, հիվանդը չի կարողանում խոսել կամ հասկանալ ուրիշների խոսքը, կրման, շարժողական խանգարումներ եւ անբացատրելի գլխապտույտ, անկայուն քայլվածք կամ վայրենքները։ Ինսուլտի դեպքում սիրտը չի ցավում, գլուխը նույնպես չի ցավում, եւ եթե սրտամկանի ինֆարկտի դեպքում մարդ ուժեղ ցավ է զգում, ապա ինսուլտի դեպքում գլխուղեղի անոթներում երկար տարիներ ախտաբանական պրոցեսներ են տեղում, որոնք մարդը ընդհանրապես չի զգում։ Մտածել, որ այս հիվանդությունը միայն տարեցներին է ախտահարում, սխալ է։ Իհարկե, տարիքի հետ ավելանում է ինսուլտ ստանալու ռիսկը, սակայն վերջին ժամանակներս հիվանդությունը երիտասարդացել է։ Պատճառները սովորական են. Երիտասարդները ծխում են, չարաշահում են ալկոհոլը, մարմնի ավելորդ քաշում են, ֆիզիկական ակտիվությամբ էլ աչքի չեն ընկնում։ Ինչպես կանխել գլխուղեղի կատվածը։ Խուսափեք ճարկոտ և քոլեստերինով հարուստ սննդատեսակներից և աղի չարաշահումից։ Եթե ձեզ մոտ արդեն ախտորոշվել է շաքարախտ, ապա անհրաժեշտ է մշտական հսկողության տակ պահել արյան մեջ շաքարի մակարդակը, համապատասխան բուժման և սննդակարգի միջոցով։ Սահմանափակել ալկոհոլային խմիչքների օգտագործումը, դադարեցնել ծխել։ Ինսուլտը դառնում է ժամանակակից առողջապահության գլոբալ հիմնախնդիրներից մեկը։ Եթե առաջ ինսուլտը հնձում էր հիմնականում թոշակառուներին, ապա այժմ մենք ավելի ու ավելի հաճախ կորցնում ենք 35-ը նոր բուժված երիտասարդների։ Դրա բացատրությունը պարզ է։ Ինսուլտի ռիսկի գործոնները՝ բարձր ճնշում, մշտական ստրեսներ, ծխամոլություն, բավական հաճախադեպ են այդ տարիքային խմբում։ Հիմնականում դրանք մարդիկ են, ովքեր շատ են աշխատում, հաճախ նախանում և չեն հասցնում հետևել իրենց առողջությանը։ Ինսուլտից մահացության թիվը ամենաբարձրն է սրտանոթային հիվանդությունների մեջ։ Ինչով հիվանդների 1/4-ի մոտ այն ավարտվում է մահով, մյուսների մոտ առաջանում է առաջնահարթություն, կարող են առաջանալ տարբեր լուսողական, տեսողական խանգարումներ։ Ինսուլտը ուղեղի արյան շրջանառության խախտում է, այն լինում է երկու տեսակ՝ հեմորագիկ ինսուլտ և իշեմիկ ինսուլտ։ Հեմորագիկ ինսուլտի ավելի հաճախ պատահում է 40-ը չբոլորած մարդկանց մոտ։ դա հիվանդության չափազանց ծանր ձև է, երբ մարդը ճնշման տակ ուղեղում արյունատար անոթ է պայթում, արյունը թափանցում է ուղեղի մեջ, առաջանում է արտոզ և ուղեղի տվյալ հատվածը մահանում է։ Իշեմիկ ինսուլտը հանդիպում է 4 անգամ ավելի հաճախ, քան հեմորագիկը, և առավել տարածված է 69 մարդկանց շրջանում։ Անոթի միջով արյան հոսքը կասեցվում է թրոմբով կամ սպազմով։ Ցանկացած տեսակի ինսուլտի հետևանքները, որպես կանոն, տհաճ են։ Նրանք, ովքեր ողջ են, դառնում են բացարձակապես անօգնական աշխատանքներ, նրանց անհրաժեշտ է մշտական խնամ, օգնություն, ակնվելիս, տեղաշարժվելիս ու դերիս։ Մեզանից ժամանակ առ ժամանակ երկար աշխատանքային նորմանից հետո չի զգացել թիմարություն ծոցրակը, գլխապտույտ, գլխացավեր, մատների թմբիր, ահոկ ապաշիմ, դա նշանակում է, որ արմատար անոթների պատերը մշտապես գտնում են լարվածության ճնշման մեջ, և ուրեմն կարող են ցանկացած վայրի չդիմանալ և պատրվել, վրա կհասնի ինսուլտը։ Եվ այսպես, պայքարել բարձր ճնշման դեմ, ինսուլտը կանխելու համար իսկ անհրաժեշտ է։ Երկրորդ, հիշեք ճիշտ և կանոնավոր ծնվելու անհրաժեշտության մասին։ Բարձր ճնշում ունեցող մարդիկ պետք է սահմանափակեն աղի և մսի օգտագործումը։ Հրաժարվեք աղացուններից, թթվասերից, ձվից։ Ձեզ օգտակար են թեթև բուսական արգանակները, սալատները, մերկերն ու չրերը։ Եթե ձեր աշխատանքային օրը լարված է,
Փորձեք կատարյալ հանգստության մեջ 5-10 րոպե անցկացնել եւ փոխնացությունը մի փորձեք անցկացնել սուրճյան համար բաժակներով եւ սիգարետներով։ Հիշեք, որ առողջությունը իսկապես գլխավոր արժեքն է մեր կյանքում եւ այն կորցնելը չափազանց դժվար է։ Մի կորցրեք, մարդիկ, ամուր պահեք ձեր կյանքի ամենակարևոր գրավականը՝ ձեր առողջությունը։